Բաքվում այսօր մեկնարկած ՄԱԿ-ի կլիմայական COP29-ի համաժողովին մասնակցելու հետ կապված վերջնական որոշում չկա, հայտնել է փոխարտ գործնախարար Վահան Կոստանյանը։ Ըստ նրա, այդ որոշումը կախված է մի շարք հարցերից, այդ թվում գերիների վերադարձի և խաղաղության պայմանագրի շուրջ քննարկումներից։ Նոյեմբերի 11-ից 22-ը Բաքվում անցկացվելի COP29-ի համաժողովին մասնակցության հրավեր Ադրբեջանը նաև Հայաստանին է ուղարկել։ Ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ավելի վաղ հայտարարել էր, որ Բաքվում ապօրինաբար պահվող հայ գերիներին չվերադարձնելու դեպքում COP29-ին մասնակցությունը ճիշտ չի լինի։ Արցախյան 44-օրյա պատերազմի հանգամանքներն ուսումնասիրող քննիչ հանձնաժողովի աշխատանքի ընթացքում շատ բացահայտումներ են արվել, հայտնել է պաշտպանության և անվտանգության հարցերի խորհրդարանական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչարյանը, ավելելով, որ դեկտեմբերին գաղտնիության ռեժիմով փորձաքննությունների փուլ կմտնի։ Շատ բացահայտումներ կան, ամեն ինչ ամբողջությամբ հրապարակվելու է ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում, ասել է Քոչարյանը։ Նա շեշտել է, դեռևս հայտնի չէ, թե զեկույցի որ հատվածը գաղտնի կլինի, իսկ որ հատվածը կհրապարակվի հանրության համար։ Զեկույցից հետո ըստ Քոչարյանի հնարավոր է լինեն քրեական գործեր։ Միաժամանակ արդեն կան հարուցված քրեական վարույթներ։ Ներքին գործերի նախարարությունը սառեցնում է տեսանկարհանող սարքերի մասին աղմկահարույց նախագծի հետագա ընթացքը, տարածված հաղորդագրությունում նշվում է, որ նախարարությունը նպատակահարմար է համարում առանց հանրային լայն կոնսենսուսի ծառամփահմանել ոստիկանության մասին օրենքում լրացումներ կատարելու մասին օրենքի և հարակից օրենքների նախագծի փաթեթը երկրորդ ընթերցման ներկայացնելուց։ Այս նախագծի նախարարությունը պետք է պարտավորեցնի խոշոր տնտեսվարող սուբյեկտներին և ընկերություններին տեսանկարահանման սարքեր տեղադրել իրենց օբյեկտներում և ներքին գործերի նախարարության համար ապահովել շուրջօրյա ռեժիմով հասան լիություն այդ սարքերին։ Սա մեծ աղմուկ է բարձրացրել։ Նախագծերի փաթեթն առաջին ընթերցման ազգային ժողովն ընդունել է հունիսի 12-ին։ 171 նոր ավտոբուսներն արդեն Հայաստանում են գնման գործընթացն ամբողջությամբ իրականացված է, հանձնման ընդունման աշխատանքները նույնպես ավարտվել են։ Ներկայում իրականացվում են մաքսազերծման աշխատանքները։ Երևանի քաղաքապետարանի գործակարգավարական նիստի ժամանակ տրանսպորտի վարչության պետի պաշտոնակատար Վազգեն Հարությունյանը հավելել է, այս շաբաթ կսկսվեն նաև 14 տրոլեյբուսի հանձնման ընդունման և մաքսազերծման աշխատանքները։ Միաժամանակ մշակվում են նաև երթուղիները։ Առաջիկայում կներկայացվեն նոր ավտոբուսների և տրոլեյբուսի երթուղիները, որտեղ ծրագրվում է շահագործել նոր շարժակազմերը։ Ամենօրյա նախագահ Դոնալդ Թրամփը և Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինը հեռախոսազրույց չեն ունեցել, հայտարել է Կրեմլի խոսնակ Դմիտրի Պեսկովը։ Սա բացարձակապես չի համապատասխանում իրականությանը, ուղղակի սուտ տեղեկություն է, նշել է նա։ Վաշինգտոն Պոստը վկայակոչելով Թրամփին մոտ կանգնած աղբյուրներին գրել էր, որ ամենօրյա նախագահը հեռախոսազրույց է ունեցել Ռուսաստանի նախագահի հետ, կոչանելով չսրել պատերազմն Ուկրաինայում, պատերազմի շուտապույտ լուծման հարցում բանակցությունների հետաքրքրություն է հայտնել, ինչպես նաև հիշեցրել Եվրոպայում Վաշինգտոնի նշանակալի ռազմական ներկայության մասին։ Ըստ ամերիկյան պարբերականի, Կիևը տեղեկացված է եղել Պուտինի հետ հեռախոսազրույցի մասին և հարարկություններ չի ունեցել։ Հրաստանի նախագահ Սալոմե Զուրաբիշվիլին կարծում է, որ երկիրը մտնում է խորը քաղաքական ճգնաժամ, որից կարելի է դուրս գալ նոր խորհրդարանական ընտրությունների շնորհիվ, և Եվրոպան կօգնի այդ հարցում։ Զուրաբիշվիլիի խոսքով Վրաստանը ժողովրդավարական երկիր է, որը չունի ժողովրդավարական իշխանություններ։ Վրաստանում միակուսակցական կառավարում է, որը տիրացել է երկրի բոլոր ինստիտուտներին, և արդյունքը մենք ստացել ենք անցած միակուսակցական կեղծված ընտրություններում։ Վրաստանի նախագահն ընդգծել է քաղաքական ճգնաժամից այսօր հնարավոր է դուրս գալ միայն նոր խորհրդարանական ընտրությունների միջոցով։